Կապեր, գիտելիք, փորձ՝ այս երեք բաղադրիչների շուրջ է կառուցվում Ակբա բիզնես ակումբի յուրաքանչյուր հանդիպում։ Ակումբը միավորում է Հայաստանում գործող տարբեր ոլորտների գործարարների, ստեղծելով միջավայր նոր գործարար կապերի և ձեռներեցության զարգացման համար։ Ակբա բիզնես ակումբը մեր միջոցներից մեկն է, որով մենք փորձում ենք գլոբալ ＰՄՁ-ների զարգացման ու նաև անուղղակի երկրի տնտեսության զարգացմանը աջակցենք։ Ակումբի անդամները ոչ միայն ծանոթանում են բիզնեսի զարգացման արդիական լուծումներին, այլև հնարավորություն են ստանում անմիջականորեն քննարկել ոլորտի մարտահրավերներն ու զարգացման ուղիները։ Այս անգամ ակումբում գործարարների քննարկումները լիզինգի շուրջ են։ Թեման քննարկվել է Հայաստանի լիզինգային շուկայի առաջատար Ակբալիզինգի գլխավոր տնօրենի և մատակարարների հետ համագործակցության բաժնի ղեկավարի հետ։ Որպես բիզնեսի աճի և ընդլայնման արդյունավետ գործիք, լիզինգի միջոցով ընկերությունները կարող են թարմացնել արտադրական սարքավորումները, գյուղատնտեսական տեխնիկան, տրանսպորտային միջոցները և այլ հիմնական միջոցներ, առանց լրացուցիչ գրավի անհրաժեշտության։ Ակբա բիզնես ակումբը շարունակում է ձևավորել համայնք, որտեղ բիզնեսի աճը սկսվում է ճիշտ գաղափարից, ճիշտ կապերից և ճիշտ լուծումներից։ Այստեղ գործարարները ձեռք են բերում նոր կապեր, կիսվում փորձով և բացահայտում զարգացման նոր հնարավորություններ։